Ավարտ այսյան ընդդիմադիրները բազմիցս ասում են, որ այս նախագիծը, որ պետք է վաղթոշակի կենսաթոշակի անցնեն, դատավորները պարզապես նվաստացուցիչ են նրանց համար եւ այս ձեւով փորձում են ընդհանրապես ազատվել իշխանություն անցանկալի դատավորներից։ Ես էլ ասում եմ, որ սա պատվով հեռանալու առանց որևէ գնահատականի հեռանալու հնարավորությունը չի կարող որակվել որևէ կերպ որպես նվաստացուցիչ եւ ավելին ասեմ, գործող սահմանադրական դատարանի մասին օրենքով արդեն իսկ կարգավորում, որ միջև տարիքային շեմը լրանալը սահմանադրական դատարանի դատավորները կարող են դիմել վաղ կենսաթոշակի եւ կրկին հղում է կատարվում սահմանության 213-րդ հոդվածին, այնպես որ նման խոսակցությունները բացարձակ անհնար։ Իսկ եթե որևէ դատավոր չցանկանա դիմել, օգտվել, այսինքն դա կնշանակի, որ որևէ դատավոր չցանկացավ դիմել։ Այդ դեպքում սահմանադրական ճգնաժամը ինչպես է գործելու, եթե չեն հեռանում դատավորները եւ ինչպես մարտական նշեց, այդ նվաստացուցիչ ճանապարհը չեն ընդունում։ Այսօր նվաստացուցիչ ճանապարհ չի նորից։ Այսօր պարոն Մարոյանը ասաց, ես էլ համաձայնվեցի, որ կարելի է անդրադառնալ սահմանադրական բարեփոխումների շրջանակներում արդեն անդրադարձել ենք դատական օրենսգիր սահմանադրական օրենքի փաթեթով, որով ներդրել ենք կարգապահական վարույթների հարուցման նոր մեխանիզմներ, գույքային դրության ստուգման մեխանիզմներ, այնպես որ ընդ որում դրանք վերաբերելի են, մենք չէ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ընդ որում դրանք վերաբերելու են ոչ միայն սահմանադրական դատարանի դատավորներին, այլ առհասարակ ամբողջ դատական համակարգին, նաև իրավապահ մարմինների մասով ունենք որոշակի ընթացակարգեր մեր ռազմավարությունով սահմանված եւ դրանք բոլորը ստանալու են օրենքի տեքստ եւ բոլորով մենք ունենալու ենք հնարավորություն ստուգել բարձրաստիճան պաշտոնատար անձանց բարեվարկությունը։ Սա ինչ-որ ճնշում չի ընկալվի, որ եթե չգնաք վաղաժամ թոշակի, ձեր գույքը ստուգվելու է ձեր ներերեգություն, եթե իմ խոսքը այդպես ընկալվեց։ Պարոն Բադեյան, այդուհանդերձ հիմա եթե ոչ այդ ստուգումները արդյունք տան, ոչ այդ նախագծին ձեռած հնարավորություններից որոշել որևէ դատավոր օգտվել եւ փաստացի մնա այն կազմը, ինչ որ կա, չի ստացվի, որ այս իշխանության ջանքերը զուրընթացա։ Չեմ կարծում, որ նման իրավիճակ հնարավոր է, այսինքն երկրները, որտեղ որ անընդհատ ներդրվում են տարբեր մեխանիզմներ, միշտ էլ դրանց կիրառման անհրաժեշտությունը լինում է, այսինքն անհնարին եմ համարում, որ որևէ արդյունք, որևէ գործիքակազմ չունենա, բայց ամեն դեպքում, եթե սպառենք ու տեսնենք, որ բոլորը ամեն ինչ նորմալ է, այսպես ասած, հա, բոլոր մեխանիզմները գործադրվել են եւ խնդիր չկա, ապա այն անձի հետ, ում հետ կապված խնդիր չկա։ Այսինքն հիմա բացածի խոստով անում եք կամ այդպես են կալվում, որ իշխանությունը ամեն դեպքում նպատակ ունի ձերբազատվել ՍԴ-ի գործով։ Ոչ, իշխանությունը նպատակ ունի ներդնել բարեվարկության ստուգման այնպիսի մեխանիզմներ, որը հնարավորություն կտա թե դատական համակարգում, թե պետական իշխանության այլ մարմիններում ունենալ այնպիսի մեխանիզմներ, որպեսզի հանրության վստահությունը նախ այդ մարմինների նկատմամբ բարձրանա։ Երկրորդը, այն տեխնացուները, ովքեր համալրելու են դատական համակարգը, դատախազությունը, մեր նոր ձևավորվելի քաղաքակոռուպցիոն կոմիտեն եւ մի շարք այլ մարմիններ, վստահ լինի հանրությունը, որ այդ մարմիններում աշխատանք են անցնում այնպիսի մարդիկ, ովքեր կոչված են կոռուպցիայի դեմ պայքարելու, ովքեր կոչված են արդարադատություն իրականացնելու համար, եւ գործող կազմել տարիների ընթացքում, երբ որ եթե կլինեն կարգապահականի հիմքեր կհարուցվեն, կարգապահական որոշումներ, կարգապահական վարույթներ եւ բարձագույն դատական խորհուրդը արդեն կորոշի կոնկրետ դատավորների մասով, հա, իրենց կարգապահական խախտումարկա է, թե արկա չէ։ Իսկ ինչ կանխավարկած ունեք, արդյոք կլինեն դատավորներ, ովքեր որ կգնան այս քայլին եւ ձեր ասած այդ պատվով քայլին կգնան, կամ որևէ նախատեսում ամենայն անկեղծության, ոչ ես, ոչ որևէ այլ մարդ կառավարությունում չունի նման կանխատեսում։ Իսկ պահպանվելու է եւ աշխատավարձը, եւ պարգեւաճարները, այո, ամբողջ բոլոր սոցիալական երաշխիքները, այն աշխատավարձը եւ բոլոր մյուս սոցիալական երաշխիքները, որոնք կարկային այսօր պահպանվում են։ Միչև իրենց սահմանված տարիքային շեմը լրանալիս, դրանից հետո ստանալու են սովորական կենսաթոշակ։ Չէ, տարբեր դատավորների դեպքում տարբեր է, դատավոր կա միջև 75 տարեկաններ, դատավոր կա միջև 65 տարեկաններ, այսինքն այդ ընթացակարգով, որը որ իրենց համար սահմանված է եղել որպես տարիքային շեմ, միջև դա ստանալու են այս մեր առաջարկվող վաղ կենսաթոշակը, իսկ դրանից հետո սովորական կենսաթոշակը։ Նախարարը ելանացին կանդրադառնակ, որ ինչպես եք դուք հարցրել եք, արդյոք հանրությանը նա պատրաստ է իր գրպանից այն դատավորների վճարել, ում կառավարությունը չի վստահում, հանրությունը չի վստահում, ինչպես դուք եք ասում։ Դե դա արդեն պարզ շահարկումների դաշտում է, որովհետև ինչի ոչ մեկի մոտ մինչ այժմ հարց չի առաջանում, իսկ ինչի՞ ամեն ամիս աշխատավարձ տալիս ամբողջ դատական համակարգին կամ այլ
մարմիններում, եթե դուք վստահ չեք, այդպես չի լինում, այսինքն պետք է լինի որոշակի շարունակականություն, պետք է լինի որոշակի տրամաբանություն եւ այդ փաստարկը, որ այ չաշխատելով ստանալու են, ասում եմ, այսօր էլ կարող են դիմել, չաշխատելով ստանալ, իհարկե այլ գումար։ Այսինքն կենսաթոշակի իմաստը հենց դա է, որ մարդիկ չեն աշխատում, եւ վաղ կենսաթոշակի իմաստը նա է, որ միջև թոշակի տարիքը լրանալը իրենք հնարություն են ստանում վաղ կենսաթոշակի, հետեաբար հարկատուների, գումարների եւ այլնի մասին այդ նման, իսկ ինչ գինենք մենք վճարում, եթե վստահ չենք, որ արդարադատությունը Հայաստանում իրականացումը։ Այո, դատավորների դեպքում հաշվի առնելով քանակը, հաշվի առնելով ակնհայտ տարբերությունը սահմանադրական դատան եւ մյուս դատական համակարգի թվականակի, բնականաբար նույն մոտեցումը չէր կարելի, դրա համար ասացի, որ տարբեր գործիքակազմեր միտված են տարբեր խնդիրներ լուծելու։ Բայց վերջին հարցը, խնդրեմ։ Դուք ձեր խոսքում ասացիք, որ Վահե Գրիգորյանի դատավոր անդամ այդ քննարկումների հետ կապված դուք չեք կիսել նրա տեսակետը, եթե ձեզ ճիշտ եմ մեջբերում, եթե այո, ապա դա անձամբ ձեր, թե ընդհանուր առմամբ կառավարության դիրքորոշումն է, որովհետև դրա հետ կապված նամակ էր ուղարկվել։ Եթե կառավարությունը ունենար նույն դիրքորոշումը, ինչ ուներ պարոն Գրիգորյանը, նամակում առաջարկվող քայլերի հաջորդականությունը կսկսվեր, որովհետև կառավարությունը այդ դեպքում պետք է առաջադրեր սահմանադրական դատանի դատավորի թեկնածու, ոչ նախկինում, ոչ այժմ, որևէ նման, հա, կամ կառավարությունը չի արտահայտել, ինչից էլ բխում է, որ այո, բնականաբար այդ մասը, այդ մասով համաձայն չեն։ Ես չգիտեմ, պարոն Գրիգորյանը աշխատում է, ինչ ծավալով է աշխատում, բոլոր սահմանադրական դատանը ազատ է նման քննարկումներ, ինչպես նաև ազգային ժողովը։ Այդ դեպքում ինչու պաշտոնապես պատասխան չտրվեց Վահե Գրիգորյանին այդ նամակի հետ կապված։ Չեմ կարող ասել, ենթադրաբար չի ենթադրում պաշտոնական պատասխան, այսինքն ինքն գիտությունը ընդունվել։ Հիմա անդամները թե դատավորներն ասել, ինչին դուք համաձայն չեք։ Ես եթե բերել եմ նախագիծ, որով ասում եմ, որ սահմանադրական դատանի դատավորները կարող են դիմել վաղ կենսաթոշակի, ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն։